Աստղագուշակ ըստ Արտաշես Մանգուլովի. Հունիսի 5-ից 11-ը. Խոյեր. Հաղորդակցվող կլինեք, կհետաքրքրվեք տեղեկատվությամբ, հունիսի 5-ից 7-ին զբաղված կլինեք ֆինանսական գործերով, աշխատավարձը բարձրացնելու նպատակով ուսուցում կստանաք, հաջողությամբ կծրագրեք գործերը. Հունիսի 8-ից 11-ին նորաձև իրերի, հաճույքների, անիրական ֆանտազիաների հետևից վազքը վատ կանդրադառնա ֆինանսական վիճակի վրա։ Ցուլեր. Գործնական կլինեք, կհետաքրքրվեք ձեր ֆինանսական վիճակով եւ այն բարելավելու համար ջանքեր կգործադրեք։ Հունիսի 5-ից 7-ին ինքնավստահություն, արագ արձագանք ու հնարամտություն, հաճախակի շփումներ հարազատների հետ։ Հունիսի 8-ից 11-ին հարազատներից ու մտերիմներից դժգոհություններ կունենաք, ընտանիքի ֆինանսական դժվարությունները վատ կանդրադառնան ձեր սեփական նյութական վիճակի վրա։ Երկվորյակներ. Երկվորյակի ամիսը նրանց ակտիվություն կհաղորդի անձնական նպատակներն առաջ տանելիս։ Հունիսի 5-ից 7-ին հնարավոր է ստիպված լինեք ինչ-որ գաղտնիքներից գլուխ հանել, հարազատների հետ անհասկանալի իրավիճակներ կստեղծվեն։ Հունիսի 8-ից 11-ին զգայունակությունը կխանգարի իրատեսորեն գնահատել փաստերը, կաղճատի տեղեկատվությունը, հարաբերություններում ինչ-որ անհասկանալի բան կհայտնվի։ Յուրաքանչյուր նշանի մասին ամբողջական կարդացեք 4-րդ իշխանություն թերթի 4-րդ GTM կայքում։ Հղումը տեսանյութի նկարագրության տեքստում։ Խեցգետին։ Դժվարություններ կունենաք գործերը ծրագրելիս ու կամային որոշումներ ընդունելիս։ Հունիսի 5-ից 7-ին ակտիվ շփումներ ընկերների կամ կազմակերպությունների հետ, ընկերների գործերի հետ կապված կարճատև ուղևորություններ, խնդիրների անսպասելի լուծում։ Հունիսի 8-ից 11-ին անսպասելի ծախսեր կանեք կոլեկտիվ միջոցառումների եւ ընկերների վրա։ Դժվարություններ կունենաք ձեր կարծիքով լավ գաղափարներն ու ծրագրերն իրագործելիս։ Արյուծ։ Նորի հերանկարայինի հանդեպ մեծ հետաքրքրության շրջան է։ Կմասնակցեք կոլեկտիվ միջոցառումների, հունիսի 5-ից 7-ին մասնագիտական գործերի հետ կապված շփումներ ու բանակցություններ են սպասվում, կապեր գործատուների եւ ղեկավարության հետ։ Կարևոր որոշումներ ընդունելու ժամանակն է։ Հունիսի 8-ից 11-ին սեփական անձի մասին բարձր կարծիքը կխանգարի կարևոր մարդկանց հետ հարաբերություններին, անձնական նպատակներն ու ցանկություններն իրագործելու համար գումարի պակասի հետ կբախվեք։ Կուրս։ Մասնագիտական գործերն առաջ մղելու հասարակական դիրքը բարելավելու ձգտում կունենաք։ Հունիսի 5-ից 7-ին կհետաքրքրվեք կրթությամբ եւ արտասահմանյան ամեն ինչով, հաջողությամբ կձևակերպեք հեռավոր ուղևորությունները։ Հունիսի 8-ից 11-ին ֆանտազիաների հակվածություն, անիրատեսական ծրագրեր, կարևոր մարդկանց կողմից աջակցության բացակայություն, ծախսեր ուղևորությունների ժամանակ կամ արտասահմանցիների հետ կապված գործերում։ Հետևեք newsline.am կայքի հրապարակումներին։ Newsline.am կայքը լրատվական, բացառապես հավաստի տեղեկություններով հասարակական քաղաքական կայք է, նյութերի բարեխիղճ, մանրակրկիտ և պատասխանատու ընտրությամբ։Այս շրջանում կուզենաք ամբողջությամբ ցույց տալ ձեր ունակությունները, իսկ հնարավորության դեպքում նաև ընդլայնել դրանք՝ հունիսի 5-ից 7-ին համատեղ գործերի, ընդհանուր ֆինանսների հետ կապված հաճախակի շփումներ։ Հունիսի 8-ից 11-ին նորություններ կամ առաջարկներ շատ կլինեն, բայց դժվարությամբ ընտրություն կկատարեք ձեր կասկածամտության պատճառով, համատեղ ֆինանսական գործերի տարօրինակ ընթացք։ Կարիճ։ Սովորականից հաճախ պիտի հաշվի նստեք ձեր կամքից անկախ գոյություն ունեցող իրավիճակների հետ։ Հունիսի 5-ից 7-ին համատեղ գործերի հետ կապված կարճատև ուղևորություններ կկատարեք, կապեր կհաստատեք գործնական մարդկանց հետ։ Հունիսի 8-ից 11-ին մեծ ծրագրերն ու նախագծերը կարող են չիրագործվել վատ փոխհասկացողության, գործընկերոջ տհաճ վարքի, չիրագործված խոստումների պատճառով։ Աղևնավոր։ Անձնական ծրագրերը մեծ չափով կախված կլինեն շրջապատողների վարքից ու տրամադրությունից։ Հունիսի 5-ից 7-ին գործերի եւ հարաբերությունների մեջ մանրուկներից գլուխ հանելու ունակություն, կհետաքրքրվեք առողջությամբ ու սննդակարգով։ Հունիսի 8-ից 11-ին աշխատավարձը կուշանա, կամ ֆինանսների հետ կապված հույսերը չեն արդարանա, ծախսեր կանեք նորաձև իրեր ձեռք բերելու համար, էսթետիկ ճաշակի անկում։
Այսօր TV Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Այծեղջյուր Մտավոր ու ֆիզիկական համար աշխատանքի շաբաթը, հունիսի 5-ից 7-ին սիրելիների հետ շփումները, ինտելեկտուալ զրույցները, կարճատև ուղևորությունները կուրախացնեն, հաջող գործեր բիզնեսում։ Հունիսի 8-ից 11-ին չարտարացված հույսեր սիրելիների հետ հանդիպումներից, անհաջող ֆինանսական սպեկուլյացիաներ, խաղերի ժամանակ անհաջողակ կլինեք։ Մեծ ուշադրություն կդարձնեք սեփական անձին, նույնը կպահանջեք նաև շրջապատողներից, հունիսի 5-ից 7-ին ակտիվ շփումներ ընտանիքի անդամների հետ, կարճատև ուղևորություններ կենցաղային հարցերով, կարևոր հանդիպումներ են սպասվում կոլեգաների հետ։ Հունիսի 8-ից 11-ը վատ օրեր են համագործակցության, ընտանեկան խնդիրները լուծելու համար, ձեր սեփական անհաջող վարքի պատճառով կարող են փչանալ կարևոր անձանց հետ հարաբերությունները։ Ձգներ Ստիպված եք լինելու մեծ ուշադրություն հատկացնել տնային գործերին ու կենցաղային խնդիրներին։ Հունիսի 5-ից 7-ին մեծ հետաքրքրասիրություն, մտավոր ակտիվություն, ակտիվ շփումներ, համատեղ գործունեություն հարազատների հետ, կարևոր որոշումների ընդունում։ Հունիսի 8-ից 11-ին գործերն ու հոգսերը կխանգարեն ծրագրված հետաքրքիր հանդիպումներին, անհաջող գործնական ուղևորություններ, ավելորդ ծախսեր ճանապարհին, ոչ կորեկտ զրույցները կխանգարեն գործերն առաջ մղելուն։ Յուրաքանչյուր նշանի մասին ամբողջական կարդացեք 4-րդ իշխանություն թերթի 4-րդ GTM կայքում։ Հղումը՝ տեսանյութի նկարագրության տեքստում։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։